Evrika շարքում մենք ունենք 21 հերոսներ. Արքիմեդ, Դա Վինչի, Հենրի Ֆորդ, Բիլ Գեյթս. Բայց մենք կարևորում ենք, որ նաև լինեն հայ հերոսներ. Հովհաննես Ադամյան, մարդը, որ երազել էր սիրում, ով ստեղծել է գունավոր հեռուստացույցի պատենտը. Բայց քանի որ այս մարդը ոչ մեկի հետ չհամագործակցեց, այդպես էլ մարդկությունը չստացավ իր նախագծած հեռուստացույցները. Ստիպված եղան նոր գյուտ անել և նոր հեռուստացույցներ ստեղծել։ Եթե դու ստեղծագործող ես կամ գյուտարար, գտի գործընկեր, ում հետ կիրագործես կո գաղափարները։